ساروین جان، مخواد ایگزه یا که واسی خیطت کیست ممنه آسا شیف جان سو کیت کورم دراتا خمی مرسی مسمم بیتنگ سوگن خوف کنگ برنگسته مخواد هایی که کن لفت دیگه دیگیم تا پک որ գործը բացահայտ մի թե չէ սպանությունները կա դոփում ենք տեղում մնացել վերներս փողը չկա որ այդ օգենտներին փոխտանք արա թերվամ արդեն մի 20 տարի աշխատում ես չէ դու բանով 20 տարի ասենք են ջահել տղեր փոխասեմ նման բան կասեմ հա ա դու քեզ սազում այդ ձեր Ասենք ում է թանք բերենք ծեցենք։ Վայ, լուբոյին, սիրտը դուն կուզի։ Թելման կամ մեկը, որ ինք ասկացում ես է սպանություներ հետ կապած։ Սարե են ճան, ու ենցր պապես էլ ասեմ հեմենին է կասկացում եմ, հեմենին։ Դա, լսում եմ։ Ապը ճան բարև, ոնց ես։ Ինչ կա ասա։ Ստե թեմայ է գնում աղբորդ մոմենտով։ Կարաս երկու բառով ասես։ Լավ կլնի տենանք իրար։ Լավ, ես քեզ կասեմ որտեղ գաս։ Ասում ես Թելման, ինչ անենք, բերենք ծեցենք։ Խո։ Ուսում եմ սողին խավքենք բերենք, մնացոցը դու ոնց ասես տենց կոնենք, մխոտ կոնաշ լուստու վսյո։ Ա հիմա իմ համար պարզա, որ ես ջայելները գնում են սենց ախմախ բաներ են անում, երբի սենակում մերկու բան ես ասում, դրանք է լուրջ են ընդունում։ Սորոյ են չեն, ես կոտակ եմ արել, լրջին տվե գնացի ապուշպենեն են արել է։ Էլ չանաս է ձեպան, Թելման, հեղա։ Էդի, ստեղ ամնում, ոնց ասել եմ ընտենցել կանեք, եղավ, գնացի։ Հայկո, դու ես։ Եա, Սուրիկ ճան, խեր էլ նեք էլս, նստեք տղեք ճան, բարի որ աղբերս։ Լավ էլ հարուստ կյանքով ապրում ես։ Չէ, մեր նման, 200,000 աշխատավարձով։ Կողացած փողերը է։ Ինչ է եղը, խեք եկե։ Արա։ Ինչ եք է չես եկի ուզում ես թագավորի պես ապրես։ Սուրիկ չէ ասկացա, ինչ էի նկատի ունես։ Նախ քո համար Սուրիկ չի, Պետրոսյան, պարոն Պետրոսյան, ասկացար։ Լավ, լասատենամ ինչի համար եք եկե։ Կասեմ, կասեմ, հլը շատ բան կասեմ։ Մի րոպե, արա թող արա։ Թող ասում եմ ձեռներս թող, մի կոտրեք արա, ասեք հանգիստ կգամ։ Լսի արա, եսա կետանք բաժին ամեն ինչ կիմանաս, թե
թե ատամ հատիկիտ ինչ ես վիկալել, հետ էր կիմանաս։ Սուրիկ, սրանց ասատո ձերներս թողեն, ես կգամ բաժին, ինչ է կապիկություն անմարը, ասատո թողեն։ Եսա կետան, կիմանաս որնա կապիկությունը, հրտեղ եք մի ռոպե։ Բերեք, բերեք պարկսեք ոտերիս խոմ։ Բերեք։ Անա թողի կոդրու մեծ ձերս։ Մի քիչ ենյան, ենյան տա ձերը։ Թող անա։ Որ ես ինչ է կանում թողե։ Ավե ձեր ենյան տար, այդ ենց։ Թող անա ասում եմ։ Որը թողի հանգիստ կգամ։ Բարձրացեք, բերեք եսյան, բերեք։ Բարեք։ Կոդրու մեծ ձերս, անա թող։ Թող անա թող։ Անա կոդրում ես, Սարա, արա ու դու կալախում ես, արա, թող արա ասում եմ, կարդում եք, արա, արա դու հայ ենք է, հայ չեք, արա! Ձեզ բալեր, բան չունես ինձ ասելու։ Լավա որ եկար, թե չէ ես պիտի գայի քո մոտ։ Գիտեմ արդեն ինչ եք արե։ Դե պաստորեն դու էլ գիտես, հա։ Իզուր ձյաց, լավ բան չեք արե, դրա հետ կապված շատ բան կար, հիմա կտրեցիք ամբողջ կապը։ Ես չէի կարադաչանեի, ճիշտ հասկացի։ Ճիշտ ասա, զորաբնելա հետը տեղը։ Չէ, արամ, զորաբը չի եղել։ Իսկ Սոնայի ու իմ մասին չես մտածում։ Ինչ ասեմ, բալես, եղած արդեն եղելա, իսկ ձեզանից թանկ բան ես աշխարում ես էլ չունեմ։ Բայց պսյոտակի զորաբը հետը տա եղը։ Ձյաց, խնդրում եմ քեզ, ինձ գոնե ճիշտն ասա։ Արամ, էլի եմ ասում, զորաբին մի խառնի, ես մենակ եմ արել։ Մի հատ խոսամ։ Դա Շեվ ջան, այդ մոննա։ Հարմարա խոսասը։ Հա, ասա։ Շեվ ջան, աղբորը զորաբին են բռնել։ Տարել են կենտրոնի բաժին։ Երբ? Մի երկու ժամ առաջ։ Լավ, հեսա գալիս եմ։ Լավ, ես գնացի։ Արամ, ինչ-որ բանա եղել։ Բահո, հետ լավ չի, ուապշի լավ չի, շեֆի աղբորը բրնել են, տորել են կենտրոնի կողմը ասը։ Ես խնդրում եմ քեզ, են ինչի մասին մենք հիմա խոսացինք, թող մնա մեր մեջ, ոչ մեկին մի ասա, ինձ մի քիչ ժամանակ տուր։ Սպասի, Արամ, ասա ինչ ա եղել։ Զորաբին են բռնել, գնամ տեսնեմ ինչ եմ անում։ Արամ, եթե ինչ-որ մի բանի կարիք ունենաս, ինձ անպայման կասես, կվիրավորվեմ, եթե չասես, եղավ։ Ձեզ բալեր, դու իմ ծնողն ես, և ես քեզանից ոչ մի բան չունեմ թաքցնելու, հիմա գնամ տեսնեմ ինչ եմ անում, կարիք լինի ես քեզ կկապնվեմ։ Լավ, գնա Արամ ջան։
կյախ ամեն հելավ, շեֆի աղբորը տարել են կողմաս, կյամ շեֆըն ոստիկոն ուղբերը կող, շեֆը ոստիկոն ուղբերը կող, կյա իմալ կեղի է։ Բա իմա ինչ ենք անելու։ Մենք ով ենք, որ բան որոշենք, Մկո Սարոյանը գկա, ինքն էլ կորոշա, չեմ խոսքնեմ գող ու ոստիկոն, ես ուրոն էլ տանգերն արա, ես ինչ կարուգա վերոտա… Արապ, 20 տարի այս համակարգում ես, ես մեր Երևանի լեզուն չսովորար, որ այդ բարբարով ես խոսում։ Պոհ, դու որ Երևանսկի գիտես, գլուխդ ոսկե զոծվել է, Երևանսկի, դա ի՞նչ կա այդ Երևանի մեջ է։ Ահա, այդքան Երևանցի մարդու հետ է շփվում, չես կարող նորմալ խոսաս։ Գայլի ես Երևանցի կարո, այդ ու քո վերին օրտի ծորելը չեք, են աղբերս դու զոսում էլի, դոժը Ռուսաստան են, ապասկով, կյասում է հուլ կիշկոս բերի գոդիրը Երևանցի է, որ է մխատ ռայոնի տողո չես գտնի, որ բերի գոդիրը լնի, հեմնեն Երևանցիք բերի գոդիրը, դոժը ասում է մտնում ես խոնուտ, են վեր չոքոս կորտուլը, մորտուլը, կորնես, սկին խետան գտա քո վորին քացով կզանա, Երևանցում կոսիս դառնում է բրատ, բա։ Հա, լավ, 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 դու բան մի խոսա, դու ավել լավակ էր, մեկա ինչը խոսում ես չեմ ջոգում։ Գա, վենց կխոսա մոխուրջակից կնգնես, հա։ Երևանսկի, որ նես կխոսամ, կա պետ կլնի ճաժիս կկդրեմ։ Այ, լավ պլավըտ կեր, հա։ Բարև Սարյան ջան։ Հայկո, այդ ո՞նց է եղել, որտեղից են բռնել։ Չգիտեմ, ես հետը չեմ եղել, տնից են ո՞նց որ տարել։ Լավ, հիմա գնում ես ընդե, երբ որ ես դուրս գամ, հետևիցս կգաս, հիմա գնա ընդե մի Երևանցի։ Եղավ, լավ։ Պարոն ոստիկան, մի բան եմ ուզում հարցնեմ քեզ։ Ասեք, լսում եմ։ Այս թատրոնը, որ սարքեցիք, ձեր դուր է եկավ, հա՞։ Ձեռները սոլորեցիք, պարկացրիք ասֆալտին, մի հատ էլ հեռախոսով նկարում էիք, էդ լավ է, հա՞։ Ասեք, ես հանգիստ կգայի, ինչու՞մն էր պրոբլեմը։ Պարոն Սարոյան, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Սարոյան։ Ես պետը տեղում չի։ Չգիտեմ, պետքա որ տեղում լինի։ Պարոն Սարոյան, սպանության գործով կասկածյալն է։ Լմյած սիգարետը թանքցրու։ Ուղվի միատ։ Ես որ պատին գրել եք, սենյակում չծխել, դա ում ա վերաբերվում, Հակոբյան։ Ես ինչ վիճակ աստեղ։ Սենց եք հանցագործներին դիմավորում, եսի քիչ է, մի հատ էլ միրգ, տորտ, խորոված, ես ինչ վիճակ աստեղ, չեմ հասկանում, ոտքի, ձերքի հետ մեշկիդ, սրան ես տեղափոխում եմ վարչություն, մեր մոտ, բոլոր փաստաթղթերը կբերես իմ մոտ, պետն էլ որ գա, կզեք ուց ես, հասկացար։ Լսում եմ, պարոն Սարոյան։ Առաջ ընգի, արագ, ես ինչ բարդակ են սարքը։
Արեսի շպատնության մեջ ընգը, հա? Հալեսի լսի։ Ունեն, իրանց հարաբերություն են, ղեկավարության են, շակալատնի են։ Այսինքն զասկացան պեի դա չի Սրինյանի, մեզ դուրս ունեն սպերտից։ Որնակ եղել է, գիշերով չկան, առավոտ պրավերկի հայտնվել են։ Ես դու գիտես, որ օրեն են դուրս եկե ու հետ են եկե։ Դե, էլ մոտավորապես գիտեմ։ Լսար, ով է այս սուկան։ Ձեր ընկերն է, Հարութը, ճոգիր ոնց է սաղիտ փուրը տալի։ Արա, ես էլ ասում, սրա ձենը ծանոթա, բա ինչ ենք անելու։ Սաքոյի հետ պդի սրա հարցերը լուծեք, բայց ընենց, որ նմանելի դժբախտ պատահարի։ Ինչ լինի, հոսանք բան, խփի։ Կամը տենց, կամ էլ երակից օդ կարակ սրսկեք, բժիշտն էլ ինֆարկտ կհաստատի։ Լավ, հասկացա, կմտածեմ, այդ երբ ա պետք արվի։ Արագ պդի արվի, քանի Սարոյանը նորից չի եկել։ Սուր ես բերի, այ աղբեր։ Արդ, արդ։ Լավ է տարը, այդ։ Պաստորեն, աղբերս, դու մենակ չես ապրում, հա։ Ես ֆուրաշկին քեզ դրես աղջկա նկարի վրա, արա։ Այդ ֆուրաշկեն իմիջայլոց, Սոնան ա դրել իրա նկարի վրա։ Վայ, կներես, Արամ ջան, ես չգիտեի, պաստորեն դու Սոնայի հետ ես ապրում, հա, ստեղ։ Վաչի, Արամ ջան, բայց դու շատ խորամանք մենք ես, մտել ես անտառի մեջ, որ քեզ չգտնեն, հա։ Հա, զորը, ստա երևի միակ տեղն ա, որ մեզ չեն գտնի։ Չհասկացա, մեզ, քեզ էլ։ Հա, մեզ, բա դու ինչ էիր մտածում, որ ես ամենից հետո ինձ պետք է մեդալ տան։ Ու չի բացարվում, որ հիմա արդեն հեռացրած լինեն ինձի գործից, ու անգամ գործ հարուցած ըլնեն։ Չի ասկաց Արամ ջան, իմ պատճառով։ Ձորապ, ուրը մի հատ կարևոր բան իմացի, ես ես աշխարում, քեզանից թանկ բան չունեմ։ Գործնել, եսել, կարևորել, ես թքած ունեմ ամեն ինչի վրա, դու իմ աղբերն ես։ Ու գիտես, ես մոռացել եմ, որ իմ պատճառով ամբողջ կյանքդ խորտակվեց, հա՞։ Թե այսքան ժամանակ այդ ձևս մտածեի իմ մասին։ Արամ ջան, ես էլ ես կյանքում թանկ բան չունեմ բացի քեզնից։ Արի մատ գրկենք ես աղբերս։
որ տանեմ, Արամս, ես սիրում եմ քեզ իմ ախպեր, հլը կայնի տնամ, քեզ մի ռոպել է կարամ բարձասնեմ, հլը թող, թուլ թող, արա թուլ թող մեջ կատ, յաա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 � Դե ինչ խոսամ ախպեր, հեսա որ Մոսկվայ եթեն կազմակերպեմ, նատ լավ զանում կպարապենք իրարել։ Արամ ջան, խելն ա բրայսիա։ Ցիշտ ասա։ Լից, լից էլ ախպերս, լից։ Խմես։ Չէ, ես շունքում։ Արամ ջան, շուտ առա, լից էլ միթած բան խմենք, ախպերս։ Նորմալ է, Հայկոս։ Չես խմում? Չէ, ցավոտ տանում։ Դեմ այդ մանդա ընկեր։ Կնի խնձորդեմ։ Չէ, մանդար ընկեր։ Էհ, պարկը չատ ասպան չան, աղբորը ստանն եմ։ Լավ զորը։ Հիմա մի հատ լսի քեզ, թե ինչ եմ ասում։ Հլը ինձ ասա, քո մատնահետքով կարդա, Խաչի Վալետը, ինչ գործ ունի Աբրահամի դիակի վրա։ Կարաս դա ինձ բացատրես, կամ ինչ-որ մի տեղ դու ստեղ կարդ խաղացել ես։ Մի ռոպե, Արամ ջան։ Խաղացել եմ կարդ, կայնի կայնի մի ռոպե, մի ռոպե, Վասիլի մոտ եմ խաղացել ես։ Ես պաս, մտա ես 600. Ես էլ պաս։ Հա, Արամ, մենակ տեղ եմ խաղացել, Վասիլը կանչել էր իր մոտ, որ սեկա խաղանք։ Ուրիշ տարբերակ չկա, եսի հաստատ Վասիլի խաղերնա, թե չէ ոչ մեկ, ռիշ չեր անի։ Մտացում ես, որ հետ էտ ծերացած աղվեսի խաղերնա։ Հա, բայց անձամբ ինքը չի, բայց ես գիտեմ արդեն ով ա։ Կասես։ Հա, ու հիմա լսի թե մենք ինչ ենք անելու։ Կարելի է։ Առաջ արի գնդապետ։ Նստի։ Տեղյակես ենթակայիդ կատարած հանցագործության մասին։ Կներեք, պարոն նախարար, ում և ինչի մասին է խոսքը գնում։ Արամ Սարոյանի, որ ժամեր առաջ նույն այս կաբինետում բարեխոսում էիր նրա համար, հիշեցիր։ Իհարկե, հիշում եմ, պարոն նախարար, բայց չեմ հասկանում խոսքը ինչի մասին է գնում։ Սուրիկ, զեկուցիր վարչության պետին։ Պարոն գնդապետ, Սարոյանը, օգտվելով իմ բացակայությունից, բաժնից խաբեությամբ և անհայտ ուղղությամբ տարելասպանության մեջ կասկացվող և մեր կողմից ձերբակալված իր եղբորը, Զորաբին։ Մի ռոպե, մի ռոպե, դու ոչինչ չես խառնում։ Արամը խաբեությամբ բաժնից փաստորեն առավանգել է ձերբակալվածի, թեկուզ և իր եղբորը։ Հա, Միխայել էչ, վդրա մասին ա մեզ զեկուցում, դու
ճիշտ ես հասկացել։ Չեմ հասկանում։ Արամը նման բան չէր կարող անել։ Գուցե վարչությունը բերել։ Չէ։ Վարչությունում զորաբը չկա։ Եվ ընդհանրապես որոնողական բոլոր աշխատանքները ոչ մի արդյունք չեն տալիս։ Դե բնական է։ Քրեականի պետը անգիր գիտի մեր աշխատանքային ձևերը եւ մեթոդները։ Եթե նա չուզենա, մենք զորաբին չենք բռնի։ Այս բայց սկսած Սարյան Արամ այլևս Երևանի քրեականի պետը չի։ Մինչև քննության ավարտը նա կմնա կադրերի տրամադրության տակ։ Քննության ավարտից հետո գործերը կուղարկեն քննչական բաժին։ Պարզ է։ Պարոն նախարար, եթե իմ կարծիքը ձեզ հետաքրքրում է, իմ կարծիքով Սարոյանը ծառայության պարտականությունից ելնելով է այդպիսի քալի դիմել։ Ես չեմ հավատում, որ Արամը խապել է ու դավաճանել է ծառայական պարտականությանը, թեկուզ և իր եղբոր պատճառով։ Վերջ, այլևս ոչինչ չեմ ուզում լսել։ Համարենք այս թեման փակված։ Ես արդեն կայացրել եմ իմ որոշումը։ Հիմա ուշադիր լսեք, ինչ եմ ասում։ Արագ կերպով հավաքում եք ձեր ուժերը և կարողությունները հայտնաբերելու և ձերբակալելու Սարյան եղբայրներին։ Պարզ է։ Արա, ինքան կոնֆետ կերար, դու լրիվ կլոր դառար։ Կեր, ապե, լավնա, կարքին կոնֆետ ա։ Այ կլոր, կլոր, չփոխվար էլի։ Միատ պտի կոնֆետի խանութ բացեն կողմար, սաղոր էթաս կոնֆետ ուտես, աղբերես, մերնեմ ճանիտ։ Ապեր, բայն թեմաներից ինչ կա որ։ Ապեր, որ պապան սաղը լներ, ճտցրել էր վզիտ։ Սարոյան, ես ինչ հայալ է, ես ինչ եք անում, ախպեր։ Այս կարտը իմ մատնահետքով հայտնվել է Աբրահամի դիակի վրա, ոնց հասկանամ արա։ Խոսարը։ Զորապ ջան, ինչ ես ուզում ասել, ախպեր։ Բան չունես ասելու արա ինձ։ Զորապ ջան, ցավը տանեմ։ Սարյան ջան, ի՞նչ ա կատարում, ստե բացատրեք, հասկանա։ Քեզ հարց տվեց, պատասխան ես հարցին։ Սարյան ջան, ցավը տանեմ, սաղ կազինոյում ես կարտերա թափած, ես ի՞նչ իմանամ, ես ի՞նչ կարտա։ Ապեր, ես ի՞նչ ա, ապեր, ես չեմ ջոգում, ես ի՞նչ ա կատարում ստե։ Աղբերդ է, չէ՞։ Հա, ցավը տանեմ, փոքր աղբեր եմ, ինքը ոչ մի բան հետ կապ չունի, ցավը տանեմ։ Էդ ինչ էի նկատի ունես, որ աղբերդ ոչ մի բան հետ կապ չունի, արա։ Զորապ ջան, էսի մուտի լովկա է աղբերս, զենքը իջացրա խոսանք։ Լսի, էդ ու չէիր մարդ մեջ գցում, որ ես բարեխոսեք ես գող կայրսնեին։ Խոսա արա, խոսո ասում եմ։ Սարոյան ջան, աղբերս, ցավը տանեմ, ասա թո էս զենքը իջացնի խոսանք, մարդավարի խոսանք, աղբերս, հասկանակ ինչ ա եղել ստե էլի։ Ապեր, զենքը իջացրու։ Աղբերդ է, չէ՞։ Հա, Սարոյան ջան, աղբերս է, ինքը ոչ մի բանի հետ կապ չունի ստե, ոչ մի բան։ Իսկ էդ ի՞նչ թեմայի մասին ես խոսում, որ աղբերդ կապ չունի։ Աղբերներ,
կլսեք ինձ մի հատ, ես ստեղ ոչ մի բանի հետ կապ չունեմ։ Սարոյան ջան, Սարոյան ջան, ցավը տանը միջացրա այդ զենքը, միջացրեք այդ զենքը, ախպերսը, կապ չունի ոչ մի բանի հետ, ես հենց հիմա ձեզի միած զապիս եմ ցույց տալի, ախպեր, հենց հիմա այս զապիսը ամեն ինչ ասելու է ձեզի, ամեն ինչ տեղնա գցելու, վեկալեք նայեք, մենակ իջացրա, խնդրում եմ իջացրա, խնդրում եմ իջացրա, ախպերսը, միայնակ ախպերսը։ Հետ ինչ ձայնագրությունը։ Ապեր ես զապիսը նայեք, ստես սաղ ձեր հարցերի պատասխանը կա, եթե կնայեք, դրանից հետո կվորոշեք, որ պտի ինձ խպեք, խպեք։ Այս ես, Միխայելիս ջան, հիմա ես չեմ, դու ես, ինչ կանայիր։ Դե Արամ, ինչ որ դու պատմեցիր, մտածելու տեղի կտալիս, դու վստահ ես քո ասածների մեջ։ Միխայելիչ, Գալոյանի թեմայով ինձ զորաբա ամեն ինչ պատմել է, ու դու պատկերացնում ես, ամբողջ հայ ազգը աշխարհի տարբեր տեղերից փող է հավաքում, ու որպես օգնություն ուղարկում է Հայաստան մեր զինվորին, ու ստեղ Գալոյանի նման սրիկան կամ դեռ էլ պարճի ինչքան սրիկաներ այդ փողը գողանում են ու ուտում են, հիմա դրանց ոնց չպատժես։ Հասկանում եմ Արամ ասածդ, բայց հիմա դու ավելի շատ պրոբլեմի մեջ ես, քան ախպերդ, դու դեռ պիտի ապացուցես այդ ամենը, հասկացի, դու ես պահի դրությամբ ավելի վատ վիճակում ես, քան Զոհրաբը։ Ես դա կապացուցեմ, դա ժամանակի հարցը։ Արամ, դու քո այդ արարքի պատճառով նախարարի հրամանով ազատված ես քո պաշտոնից, դու հիմա գտնվում ես կադրերի տրամադրության տակ, եթե դու Զորաբին չբերես անձնսը ոստիկանություն, քեզ վրա մեղադրանք կառաջադրվի, այնպես որ ինչ անում ես, արագացրու։ Ես ուրիշ տարբերակ չունեի, Միխայելիչ, ու խնդրում եմ քեզ, ինչ ճիշտ հասկանաս, Զորաբը ոչ մի սպանության մեջ չկա, դա սարքել են նրա գլխին, ու ես դա կապացուցեմ, հետո ինչ և ով ուզումա լինի, ես իմ աղբորը չեմ բերի հանձնեմ, ուզումա հանեն գործից, ուզումա դատեն, ինձ համար միևնույնն է, ու հետիք փոխանցես նախարարին։ Լավ, հանգստացի, ինչ անելու ես արագացրու, հետո ոչ դու ես ինձ տեսը, ոչ էլ ես քեզ, հասկացար։ Հա, ես հեռախոսը վերցրու, սերնով կապվես ինձ հետ։ Լավ, հասկացա։ Միխայելիչ, քեզ քայլի համար ես շատ շնորհակալ եմ, դու մեծ գործ ես անում իմ տղաների համար, հալալակիս։ Շնորհակալի բան չկա, ես զգում եմ, որ Արամը ճիշտ է,
Եվ առանձնահատուկ վերաբերմունք ունեմ իր նկատմամբ։ Ես քեզ խոստանում եմ, որ այս գործը շատ արագ կբացահայտեմ։ Հա, ինձ այլներդ էլ ասա, որ ռապորտ բան չգրեն, ազատվեն աշխատանքից։ Հիմա դրա ժամանակը չի։ Ասում ես, Գերասը, այն գաղութի պետը։ Հա, Միխայելիչ, տարօրինակ երևույթ է, չէ՞։ Դու պատկերացնում ես, գաղութից կալանավոր թողեն, որ գա սպանություն կատարի, հետո հետ վերադառնա գաղութ։ Դե եթե կարողանաս ապոցես ու դրանց գաղութից դուրս բռնես, դա իդեալական կլինի։ Դե ես գնացի, կապի մեջ կլինեք, ցտեսություն։ Պարոն գնդապետ, ի՞նչ կա Սուրիկ, ի՞նչ եկեք էստեղ։ Կարող է կարծում եք արամ այդքան միամիտ է եկել հորմոտ ու դուք էլ պիտի գաք իրան ձերբակալեք։ Պարոն գնդապետ, ես գործում եմ համաձայն ընդունված կարգի, ստուգելու եմ բոլոր հնարավոր հասցեները, որտեղ կարող են գտնվել Սարոյան եղբայրները։ Այդ լա Սուրիկ, դու կարծում եք արամ այդքան միամիտ է, որ պիտի գար ստեղ։ Դե Միխայելիչ, մեկ-մեկ փորձարարներն են սխալվում։ Լավ, Սուրիկ, ես ասենք արագ չստուգեք, ես անձամբ եմ ստուգել, ինքս խոսել եմ Արեմի հոր հետ, ինքը հաստատ ստեղ չի։ Պարոն գնդապետ, կարող եմ դա տեղեկանքի մեջ նշել։ Իհարկե կարող ես, մեկա չնշես էլ բանավոր տեղյակ ես պահելու, տենց ա չէ Սուրիկ։ Պարոն գնդապետ, դա իմ պարտքն է, իմ պետությանը։ Գիտեմ, գիտեմ քո պարտքի զգացողության մասին պետության հանդեպ։ Լավ, նստեք մեքենան ու գնացեք ստեղ, դուք ստեղանելու բան չունեք։ Չունես ասելու, չես տեսնում ինչ վիճակա, մի խորոր տուր, մի բան ասա, էլի լրում ես քո Խայսյաթի համաձայն։ Խորուրդ, ինչ խորուրդ տամ, ինչ խորուրդ ես ուզում, մի կողմից ընտանիք տա, մյուս կողմից քու կարիերան, քու աշխատանք, ու դու որպես ազնիվ աֆիցեր ինքդ որոշի։ Գիտեմ տղաս, դժվար է, շատ դժվար է քեզ համար, ես չէի ուզի, որ դու նման ընտրության առաջ կանգնած լինես ու
կրկնեսին ճակատագիր։ Այսինքն, քո ճակատագիրը։ Դրաս նման իրավիճակում ես էլի եմ գտնվել, եղբորդ պատճառով։ Եթե հիշում ես այդ պատմությունը։ Եթե նկատի ունես Զորաբի հետի կատարվածը, այո, հիշում եմ, և դա մոռանալ չի լինի, թե ոնց ձեռքի հետ լվացիր ու կործանեցիր Զորաբի ճակատագիրն ու ապագան։ Պապ, ես քո տղան եմ, բայց ես իմ աղբոր նկատմամբ այդ ձև չեմ վարվի, ու ես չեմ մոռացել, որ Զորաբը նստեց իմ պատճառով, ու ես հիմա թքած ունեմ ամեն ինչի վրա, գործ, պաշտոն, կարիերա, ինչ ուզում ա լինի, ու ես ամեն ինչ կանեմ, որ իմ աղբորը փրկեմ։ Դիտում ես, դու քո ընտրությունն արդեն կատարել ես, ու խորհրդի կարիք չունես։ Բայց ասա, որ ես սխալ չեմ, ու ես հիմա պետք ա անեմ են ինչ, որ դու ժամանակին չարեցիր։ Ես գիտեմ, որ դու իմ տղան ես, Զորաբն էլ ա իմ տղան, ես ձեզնով ու պարտանում եմ, իսկ ինչ մնում ա Զորաբի ճակատագրին, այդ մասին մենակ ես գիտեմ, ուրիշ ոչ մեկը ոչինչ չգիտի։ Այ Երջան, ախր մենք արդեն երեխեք չենք, մենք հասուն մարդիկ ենք, ինչի չես ասում, ինչի չես կիսվում մեր հետ, ինչի չես ասում են ինչ-որ մենք չգիտենք։ Արամ ջան, ճանքում լինում է վիճակներ ու առարկներ, որոնց մասին լավ կլինի ոչ մեկը չի մանա, դա են խաչնավի ես պտի տանեմ դա։ Անելուկներով մի խոսա, պապ, ո ես լավ զգում եմ, մանավանդ մամայի մահից հետո, այս տարիների ընթացքում ես մի անգամ ժպիտ չեմ տեսել դեմքիդ, պարփակվել ես քո մեջ, ինքդ քեզ ուտում ես, մեղքի զգացում ունես։ Մեղքի զգացում ունեմ, դու ճիշտ ես, ու հիմա ժամանակը եկել է, որ ես այդ մասին խոսեմ ու կիսվեմ քո հետ, դե հիմա լսի։ Կոստանյան ջան, ոնց պայմանավորվել էինք, բերել եմ։ Երեմ ջան, անհոգ եղիր, դատավորի հետ խոսացել եմ արդեն, երեխեն դատարանի դահլիճից կազատվի։ Լավ ընկեր ջան, հավատում եմ, ուղղակի մի թեթև էլի այդ լակոտի քիթը թող մի քիչ գետին քսվի, որ հետո նման բաներ էր իրեն թույլ չտա ստեղը սա հասցրել։ Երեմ ջան, հասկացա, ուզում ես երեխու վախը բռնես, մանավանդ որ գումարի արծով քո հետ բազար չեղավ, Երեմ ջան։
Գումար նիչ, գումարը էլիք վաստակվի, ուղակի զորապս որ նստի, կգործի երեխել։ Հայերեմ ճան, ճիշտ ես ասում, մանավանդ այդ կաղութը դեռ ոչ մեկին չի դաստիրակել։ Մի հատ էլ լավ բնութագիր կբերես ու համարի հարցերը լուծված է։ Ուրեմն այսպես, Արամ ճան, դատախազի հետ պայմանավորվեցի, փողը տվեցի, ու վերջ։ Բա եթե փողը տվեցիր, բա ո՞նց եղավ։ Մի թատի, միջև վերջ լսի, փողը տվի, ուրախ, ուրախ, հետ է կատում, մորդ էլ ասի, որ զորապին դատարանի դահլիճից կազատ են, տուն կգա։ Պաստորեն, կեզ խապել են, հա, պապ։ Չխապեցին է բալես, տունը սկանդեցին։ Պաստորեն, պարզվեց, որ դատավորը ոչնչի ստեղյակ չի, զորապին կալանավորեցին։ Մերդ վստից ամեն ինչումից մեղադրելով, վստից ինքնասպանություն գործեց։ Արի այդ տղա, ատում եմ քեզ, դու հայր չես, դու հայր չես, ես ինքնասպան կլինեմ, բայց չեմ թողնի։ Մամայիդ չկարացինք պրկել։ Պապ, է դատախազը հիմա կա, ինչ անում։ Չէ տղաս, չկա։ Կոստանյան, ինձ բան չունես ասելու։ Երեմ, մի տակացի, ես կեզ իմ ամեն ինչ կբացատրեմ, մի պանյատ կա է եղել, բայց ես ամեն ինչ կուղ եմ։ Ոնց կուղ ես, կնոջս ես կենթանացնելու, թե տղուս բերդից հետ կբերես։ Տղուտ հետ կբերեմ, խոստանում եմ, բայց կնոջդ կներես, ցավակցում եմ, ես չէի մտածում, որ տենց բան կարող ստացվի։ Դու այդ ամենը կնոջս կասես, երբ հանդիպես իրեն։ Երեմ, երեմ, այնպես որ այդ տականք դատախազի հարցերը լուծեցի։ Պապ, ես ամենի մասին ինչի մեջ չես պատմե։ Ինչի ես ես ամենը քո մեջ պահե։ Ինչի ոչ ես, ոչ զորաբը չենք իմացել սրան մասին։ Զորաբն էլ ազատվելուց հետո թողես գնաց Ռուսաստան, փոխանակ գար մեր հետ ապրեր։ Արամ ջան, այն ժամանակ դուք փոքր էիք ու ինձ չէիք հասկանա, մենք մի այլ իրավիճակում էիք ապրում, իսկ ինչ մնում է զոհրապի ճակատագրին ու նրա Ռուսաստան մեկնելուն, դա այդպես չի, ինչ որ գիտեք։ Հիմա ես դա էլ կպատմեմ քեզ։ Հա, Գև, ինչ կա, ես աներ ձակների թամարս եք է։ Հա, աղբեր, բա խիբը դի չգամ, որ
Համել դու չգիտես, մենակ աներձակ չեն ինձ, աղբեր են, երկուսն էլ, քեզ էլ հազար տարվա ընկեր են, այդ ընչես թևերդ կշտեն Գեմեյդան։ Գևորգ ջան, դրանց վերջը արածներից հետո դրանք ինձ ինչ ընկեր, դրանք երկուսն էլ նստելու են։ Սուրո, ամոթ այ աղբեր, դուք 100 տարվա ընկերներ եք, իրար այդ աղու հաց եք կիսե, իրար տուն եք մնացե, իրար այդ 1000 բանի միջով եք անցե։ Գևոր, էդ ու մասին ես ասում, զորաբի։ Այ աղբեր, պրիչում տուտ զորաբը, ես Արամի մասին եմ խոսում, զորաբն է Արամի աղբերն է, մի բան պտի անես, ես հարցը փակվի էդ ասուրո։ Խել արես արա, միջև նախարար, շուխորա, եթե հիմա իրանց ես չբռնեմ, ես եմ գործից թռնելու։ Արա սուրո, ես հո քեզ առաջի օրը չեմ ճանաչում, ինչ նախարար, ինչ բան, դու որ մտքիդ մի բան դնես կանես, բացի հետը մեր տունն ես մեծըցը, 1000 տարվա ընկերներ եք, ինչ ես ընկերոջը թե հետևից։ Արա նենց հեշտ ես խոսում, պրոստ ինձ հետաքրքիրը, խի ես իմ վիզը, պատի դնեմ տապորի տակ։ Այ հիմա գործնական խոսակցությունը սկսեց, լինձասը ստեղ մեզ չեն լսում, չէ։ Հանգիստ խոսա, չէ։ Հիմա քեզ կասեմ, ինչ անես, ոնց անես ու ինչի համար անես։ Աղբեր, բերեթանք միատ ուրիշ տեղ, դեղ հանգիստ խոսանք, այս սենյակում չեմ ուզում խոսամ։ Լավ, ոնց ասես։ Էյ Սոնջան, այ այսպիսի խառը պատմություններ, դու են ասա, դու ինչ կարծիք ես։ Սաթեն ջան, այստեղ մտածելու բան չկա, կամ ապրում ենք բոլորս միասին, կամ մահանում ենք միասին, ով իմ ընտանիքի դեմ դուրս գա, իմ առաջին թշնամինը։ Ճիշտ է Սոն ջան, բայց որ Արամին գործից հանել են, այդ հեչ լավ չի։ Դո ջանդամ թե չեն հանել, Սատ ջան, մենք մեր տղամարդկանց կողքին պետք այս պահերին ամուր կանգնած լինենք, որ դուխ տանք իրանց։ Դո որ պետք է լեղավ, հետները կռիվ է կգնանք, ճիշտ չէ։ Կգնանք, Արամը ինձ կրակել սովորացրել։ Իզուր չի էլի, որ ես քեզ իսկան շատ եմ սիրում։ Դո շատ է լավ ես անում, ես ձեր բարեկամն եմ, հելը մի հատ վերցրու խմենք։ Խմենք, մեր բարեկամության կենացը։ Շատ է լավ ես արել, որ հարբել ես։ Պաո, ես ինչ քեֆ եք անում։ Արի, արի, արի ցավը տանեմ։ Ես Պաստորը մենակ-մենակ խմում եք, հա։ Չէ, չենք խմել, ես դեգուստացիա, դեգուստացիա։ Ամպրես, մե լավ, ես այս մի բաժակ խմում, որ դեզի հասկանամ։ Վերցրեք։ Սպասի, սպասի, կենաց եմ ուզում ասեմ։ Ասա։ Հարամ ջան, ես ու Սաթենը ուզում ենք ասել, որ դու ու Զոհրաբը ինչ արել եք, լավ եք արել։ Դո ցավը տետ անեմ, խմեցինք։
Ոնց եմ քեզ սիրում։ Լավ եմ։ Ասում եմ, չէ՞։ Նույն քոքն եք։